Երուսաղեմի հայոց պատրիարքարանը հրաժարվել է հայկական թաղամասի Կովերի պարտեզանուն նկարող տարածքի վարձակալության պայմանագրից, խանագարտենս ընկերությանն այդ մասին նամակ ուղարկելով։ Ըստ 2021 թվականին ստորագրված համաձայնագրի, տարածքը 99 տարով վարձակալության է հանձնվել իսրայելական ընկերության։ Փաստաթուղթը չեղյալ հայտարարելու հայկական կողմի պահանջից հետո ժամանել են ընկերության անվտանգության զինված աշխատակիցները ծառայողական շներով քանդել կալվածքի պարիսպն ու կայանատեղին, ավելի մեծ վնաս պատճառելու սպառնալիքներ հնչեցրել, պահանջել հայերից ազատել կալվածքը։ Այդ գործարարը, որ հետամիջական այդ համասայնակիրը ստորագրված էր, այդ մարդն ալ հոներ իր ամիջական իսրայելացի արբանյակներով, և անոնք պարզվեց հարցրին, որ մենք ոյ մեկ այդպիսի փեկաման պահանջ չենք ստացած, և մենք այդպիսի պահանջ չենք ճանաչնար։ Շուրջ 90 հեկտար տարածք ունեցող 5 քաղաքում հայկական թաղամասը զբաղեցնում է 12.6 հեկտար մակերես։ Կովերի պարտեզ կալվածքի տարածքը 0.7 հեկտար է, այն գտնվում է հայկական թաղամասի հարավ-արևմուտքում, Սիոն լեռան վրա։ Թաղամասը պատրիարքարանի սեփականությունն է 14-րդ դարից, այժմ Կովերի պարտեզ կալվածքում մի քանի հայկական տուն կա 17-ից 18-րդ դարերի։ Տարածքի մյուս մասը ծառայում է որպես ավտոկայանատեղի։ Երուսաղեմի բնակիչ Սերոբ Սահակյանը նշում է իսրայելցի գործարարին պատկանող ընկերությունը սկսել է քանդման աշխատանքներ իրականացնել նաև Կովերի պարտեզից դուրս։ Այժմ հայ համայնքը մտավախություն ունի, որ պայմանագրով ընկերությանն ավելի մեծ տարածք է տրվել։ Մինչև ջարանկավորած վարժարանի սրահ, պատրիարքարանի ամիջական գայանատեղի, պատրիարքարանի պարտեզ և բավականին արավել հսկայական տարածք, որը միջին հաշվում մեր Երուսաղեմի, ասենք հին Երուսաղեմի հայկական պատկանելության 25%-ին վերաբերի։ Գործարքի բացահայտումից հետո մեղադրանքներ հնչեցին Երուսաղեմի հայոց պատրիարք Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանի հասցեին։ Պատրիարքը սակայն պաշտոնից հեռացրեց պատրիարքարանի կալվածքների տեսչության տնորեն ծայրագույն վարդապետ Պարետ Երեցյանին, կարգալույց հրճակեց նրան ու արտաքսեց վանքից, համարելով, որ Երեցյանն է կատարվածի պատասխանատուն։ Հին քաղաքի հայկական թաղամասի նկատմամբ հավակնություններ ունեն թե Իսրայելը, թե արաբական աշխարհը։ Պաղեստինը դեռևս նախորդ տարի վերջից հին քաղաքը օկուպացված է համարում Իսրայելի կողմից։ Արևելագետ Արմեն Պետրոսյանը նշում է, հրյա գործարարները պարբերաբար քաղաքի տարբեր թաղամասերում տարածքներ գնելու փորձեր են անում, այնտեղ իսրայելական դիրքերն ուժեղացնելու համար։ Բացառություն չէ նաև Կովերի պարտեզի դեպքը։ Այդտեղ պետք է կառուցվի հյուրանոց և ժամանցային ինչ-որ գոտի։ 90 տարի վարձակալությամբ իսկ արդեն ակնհայտ է, որ եթե նման շինություն կառուցվի, հետագայում այլևս որևէ մեկը դա համայնքին չի վերադարձնելու, սա միանշանակ է։ Երուսաղեմի հայերը չգիտեն, թե ինչու է պատրիարքարանը հիմա որոշել հրաժարվել պայմանագրից և արդյոք դիմել է դատարան։ Հայոց պատրիարքարանից հրաժարվում են խնդրի առնչությամբ մեկնաբանություն տալ։ Հաղորդվում է միայն, որ հայերի փաստաբանական թիմը պատրաստել է զեկույց և ձեռնարկում է իրավական քայլեր կնքված պայմանագիրն առոչինչ ճանաչելու համար։ Իրավական մեծ բաց կա այս տարածքի հետ կապված, որտեղ ՄԱԿ-ի բանաձևը միջազգային վերահսկողության տակ գտնվող քաղաք պետք է լիներ, ապա պետք է Պաղեստին պետության մայրաքաղաքը դառնար, սրբ հավայրերի պատասխանությունը Հորդանանի թագավորության վրա է, կա իրավական, անգամ եթե հիմա գործարարը չընդունի պատրիարքարանի այդ պահանջը և դիմի դատարան, իրավական մեծ վակում կա, թե ինչպես է և ինչ նորմերով է լուծվելու։ Եթե իսրայելական դատարանը իր օրենսդրությամբ լուծի, միանշանակ է, որ ուրեմն պարտադրվելու է, որպեսզի այդ տարածքը տրամադրվի համապատասխան համաձայն գործարքի կամ ինչ-որ շատ մեծ տուժվեր դրվելու հայկական կողմի վրա։ Կովերի պարտեզի տարածքում օրեր առաջ ստեղծված լարվածությունից հետո հայ համայնքի ներկայացուցիչները հերթապահություն են իրականացնում, խոչընդոտելու տարածքում շինարարության փորձերը։ Դեռ հայտնի չէ պայմանագրից հրաժարումն ինչ հետևանքներ կունենա, բայց փորձագետն ու Երուսաղեմի հայերը չեն բացառում հրեաների կողմից իրադրությունը սրելու և բախումներ հրահարելու հնարավորությունը։ Նորայդ Շողիկյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։